Առաջա դված մեղադրանքների ընդունում եմ ձեզ բարձր ոչ, առաջա դված մեղադրանքների ձեզ մեղավոր ճանաչում եմ ձեզ։ Սկսենք ամենասկզբից։ Արհեստականորեն փորձում են սասնատար ծառերի միմյանցից առանձնացնել, տարանջատել, այս մեկը այս արել, մեկը այն արել, այս մեկին հինգ կա, այս ինչում մեղադրելու են, մեկին հինգ չկա, այն ինչում մեղադրելու կամ այս մեկի նկատմամբ սանկցիա դարելու հիմք կա, այս մեկի նկատմամբ չկա, սասնատարը մի բրոնզկի նման, մի մարմնի նման անգամ, առողջ մարմնի նման, մի համընդհանուր երևույթ է։ Սասնածռերի գործողությունների բոլորը անխտիր, մեկը մյուսի համար եւ պատասխանատուին եւ երաշխավորում են եւ ամեն կերպ մեկը մյուսին աջակցում են։ Ոչ ոք սասնածռերից չի հրաժարվել որևէ պահանջից, նմանապես եւ ես։ Ոչ ոք որևէ քրիորեն պատժելի արարք բնականաբար չի արել, որովհետեւ ոչ ոք չի կարող դատապարտել այն արարքը, որը դատարան են սասնածռերը, դա ապստամբությունն է։ Այդտեղ չկա ոչ մի խոսք ապստամբության մասին, հետևաբար ես չեմ կարող ընդունել, որ դա իմ հետ որևէ առնչություն ունի։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը զավթած վարչակազմի ղեկավար Սերժ Սարգսյանը որևէ կապ չունի հայ ազգի հետ։ Նա ձևավորվել է որպես մաս, ձևավորվել է թաթարական, թուրքական միջավայրում եւ ձեռքը բերել է ստոր նենք ժողովրդին բնորոշ բոլոր հատկանիշները։ Ոչ միայն հատկանիշները, այլ նաեւ մտածելակերպը։ Նրանք են, որ հետևողականորեն ձգտել են ոչնչացնել հայ ժողովրդին դարերի ընթացքում։ Սերժ Սարգսյանը իր նախնիների, մոգոլ թաթարների, աղբոյունլուների, կարակոյունլուների, ոսմանցի թուրքերի իր անմիջական նախնիների գործն է շարունակում։ Եվ նրա դեմ ամբոստանալը, ապստամբելը հայ ժողովրդի սրբազան պարտականությունն է։ Ես իմ բաժին պարտքն եմ կատարել եւ շարունակում եմ կատարել եւ կկատարեմ ինչեւ որ հասեմ իմ նպատակին։ Ինչեւ որ հասեմ համընդհանուր արդարության։ Ես համոզված եմ, ես դա կատարել եմ իմ ընկերների հետ, իմ ընկերները այստեղ ամեն ինչ շատ լավ ներկայացրեցին, արել եմ իմ ընկերների հետ, բայց համոզված եմ, որ շարունակի ունենա շարունակական բնույթ։ Արձանագրենք, որ ներկայացան նաև պաշտպաններ Ինեսա Պետրոսյանը եւ Արմեն Խանյանը։ Խնդրեմ, շարունակեք։ Համոզված եմ, որ ունենա շարունակական բնույթ, կլինի վարագիչ, մենք դրա համար ենք առաջին հերթին այդ առարկին, այդ քայլին գնացել, դիմել այդ քայլին։ Համոզված եմ, որ հայ ժողովրդի արժանապատիվ զավակները կհետևեն մեր ճանապարհին։ Ես պահանջում եմ, որ նրանք անեն դա։ Պահանջում եմ որպես հայ ժողովրդի մի մասնի։ Ես կոչ եմ անում նրանց, որ ազատվեն թրքաբարով բոլշևիկյան այս մնացորդներից, որ վերջի վերջո Հայաստան գոյություն ունենա իրական հայկական իշխանություն, որ գոյություն ունենա իրական հայկական դատարան։ 1000 տարուց ավել է արդեն գրեթե, որ չկա աշխարհում հայկական հայ ժողովրդի պատժող դատարան։ Չի եղել մոտ 1000 տարի։ Վերջի վերջո դա կստեղծվի, դատարանը կծառայի հայ ժողովրդի շահերին, իշխանությունը պարտավոր է եւ կծառայի հայ ժողովրդի շահերին, եւ մարդիկ պետք է հասկանան, իշխանությունը նրա համար չի, որ բռնանա, թալանեն եւ այլն։ Եթե օրինակ նավի ղեկավարությունը ընդունված է ժողովրդի համեմատել նավի հետ, եթե նավի ղեկավարությունը նավը տարում է դեպի փոթորկոտ, ալեկոտ նավահանգիստ ու խորտակում է այդտեղ նավը, դա չի կարող լինել այդ նավի ղեկավարությունը, դա տականքների մի խումբ է, որ զարթում է նավի ղեկավարությունը։ Եթե նավի անձնակազմը ըմբոստանում է այդ նավը խորտակող ղեկավարության դեմ, դա դրաս իրավունքն է, բոլոր իրենց կյանքի իրավունքները, բոլոր ժողովուրդները ունեն ապրելու իրավունք, եւ նավը խորտակման տանող ղեկավարություն, նավապետ ոսման մեզ պետք չէ, մեզ պետք չէ ռուսական դրածոներ, արևմտյան դրածոներ, մեզ պետք չէ ոչ մեկը, դրածոներ մեզ ընդհանրապես պետք չէ, մեզ պետք է մեր ժողովրդի իշխանությունը մեր ազգի շահերին ծառայեցնող, մեր ժողովրդի շահերով առաջնորդվող իշխանություններ։
Եվ դրանից երբեւե մենք իրականացրել ենք մեր ապստամբության իրավունքը։ Եվ շարունակում ենք այդ ապստամբությունը, եւ շարունակում ենք մեր ամբողջությունը, եւ գտնվել ենք ռազմաքերու կարգավիճակում, պատանդի կարգավիճակում, մենք շարունակում ենք փնտրել մեր պահանջները։ Հայ ժողովրդին պետք է ունենա միայն հայամետ, հայաբարոյ եւ հայ ժողովրդի շահերին սպասարկող իշխանություններ։ Այսքան ավելացնելու ոչինչ չունենք։